ինչու մեռավ Հիսուս։ Հիսուս չմեռավ, որպեսի լոկ ները ու փրկե մեզի, այլ որպեսի մեզ Աստծո զավակ դարձնե և սիրալիր հարաբերություն հաստատե մեր և Աստծո միջև։ Չմեռավ, որպեսի մեզ դժողքեն ազատե միայն, այլ որպեսի երկինքը տա մեզի։ Չմեռավ, որպեսի մեզ մեղքեն ազատե միայն, այլ որպեսի մեզի իր անմեղությունը և սրբությունը տա։ Չմեռավ լոկ, որպեսի մեզ չարին ձեռքեն դուրս բերե, այլ որպեսի մեզ իր ձեռքին մեջ պահե։